Աշոտ, ես գիտեմ, որ ամեն անգամ ես խոսակցությունից հետո վեճ են դառնում։ Ու՞։ Բայց ոչ մեկ չի պիտի իմանա այս մասին։ Սկսվեց։ Ես քեզ խնդրում եմ, դա շատ կարևոր է։ Լավ ասա։ Ես պիտի տեսնեմ Ալիկին։ Չէ։ Աշոտ, խնդրում եմ, հասկացի, այստեղից դուրս գալուց հետո ես չեմ կարող տեսնել Ալիկին։ Այդ հարցում ես քեզ չեմ օգնի։ Ընդամենը 5 րոպեով։ Ես քեզ հիմա չեմ կարող բացատրել, թե ինչի համար է դա ինձ պետք, բայց ես հասկանում եմ, որ Ալիկը ինչ-որ բան գիտի, ու մեր խոսակցությունից հետո ամեն ինչ ուրիշ ձևա լինելու։ Ինքը այս անգամ ինձ չի խափելու։ Ուղղակի անցած անգամ մեր խոսակցությունից հետո ինքը ինձ ինչ-որ բան ասաց, որից հետո իմ մոտ հարցեր առաջացել։ Մի ասա, մի կրկնի, ու պետք չի, որ խնդրես։ Ես դա չեմ անելու։ Ախր, ես քեզ բացատրում եմ, որ դա շատ կօգնի մեզ։ Դու սխալությամբ ես մտածում, Մարի։ Շատ սխալ ես մտածում։ Ու դա հնարավոր է ոչ միայն քեզ խանգարի, այլ նաև բոլորիս։ Ուղղակի Ալիկը շատ բան գիտի։ Հնարավոր է։ Չի բացառվում, Ալիկը շատ բան գիտի։ Հնարավոր է ավելի շատ, քան մենք գիտենք։ Բայց ես վստահ չեմ, որ նա դա ի օգուտ քեզ է օգտագործելու։ Ու դու հանդիպումներով, նրան լսելով հնարավորություն ես տալիս, որ հասնի իր ուզածին։ Ալիկը ժամանակին փրկել է ինձ։ Հա, ու երևի չի կարողանում ներել, որ փրկել է և հավատարմությունը չես գնահատել։ Ես գնամ, հենց տուղտը լինի կգամ։ Արի գնանք Մարիին դիմավորենք, հետո կհասկանանք ինչ ենք անում։ Բայց ուզում եմ հիվանդանոց գնամ, եկ կար։ Սան վստահ եմ Մարին էլ ա ուզելու։ Հենց որ միասին կգնանք։ Դե օքեյ, որ ասում ես գնացինք։ Հա էլի, միասին լինենք։ Համ էլ արի գնանք, Արսենը սպասում ա, որ հասցնենք։ Հիմա ինչ ես ասում, Գրիշ, գոնե հույս կա։ Հույս միշտ կա։ Քանի հիվանդը շնչում ա, բժիշկը հույս ունի։ Հա, բայց ոչ մի կոնկրետ բան չեք ասում։ Այս իրավիճակում կոնկրետ բան չեմ կարա ասեմ, չեմ ուզում ձեզ խաբեմ, ամենափոքր նորություն անգամ ես ձեզ ասում եմ։ Հասկացանք, խնդրում եմ հետագայում էլ տենց անեք, թե լավ, թե վատ, լուրը անպայման մեզ ասեք։ Այո, իհարկե, անպայման։ Դուրս գանք։ Լավ, հիմա ես ում հավատամ։ Ալիկը որտեղից գիտեր, որ շուտով գտնելու են Լյուսիին։ Ու ինչ եկավ ինձ ասեց։ Հիմա կստորագրեմ դուրս կգա։ Կարևորը, որ դուրս է գալիս արդեն։ Մի քիչ համբերություն պիտի ունենանք։ Կարևորը, որ էլ հետ չգա ստեղ։ Նա գալիս է։ Թող մենակ լինի, իր մտքերի հետ պետք չի հարցեր տալ։ Ալո։ Մամ, ես հիվանդանոցում եմ, ձեզ եմ սպասում։ Հա, Նարին, այստեղ ենք, սպասում ենք։ Որոշեցի Լովայի կողքին լինել, իմա Լովան շատ ծանր վիճակում ա, մամ, չես պատկերացնում։ Վախենում եմ հանկարծ ինչ-որ անդառնալի սխալ բան չանի։
Հա, ճիշտ ես։ Ես էլ եմ նույն մտքերն ունենում։ Մամ, ես քեզ շատ եմ խնդրում։ Եթե ինչ-որ մի հարմար պահ գտնես, անպայման խոսիր Մարիի հետ։ Փորձիր հասկանալ, հա, ինչ վիճակում է, ինչ ազգում։ Ուշադիր կլինեմ, կողքին կլինեմ, բայց հարցեր չեմ տա։ Լավ, մամ, ոչինչ չեմ ասում։ Ես քեզ հասկացա։ Սպասում եմ ձեզ։ Ինչ են ասում։ Լավ չէ։ Ասեցին, որ փոքր, բայց դրական տեղաշարժ կա։ Ասեց ուղղակի ասելու համար։ Մենք բոլորս էլ գիտենք, որ ոչ մի բան լավ չէ։ Ու պետք չի ստի ցույցեր տալ։ Ասել, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ասել, որ Լուսին իր ոտքով տուն է գալու։ Պետք չի։ Ավելի լավ է ոչ մի բան չասեք։ Գնում ենք, դրսում քեզ արդեն սպասում են։ Չեմ հավատում։ Ես հույս ունեմ, որ Լուսին կխոսի ու դրանով կօգնի քեզ։ Հա, հիմա ես մենակ իր մասին եմ մտածում։ Ուզում եմ, որ շուտ ապաքինվի ու ոտքի կանգնի։ Աշոտ հավատա, իմ մասին ընդհանրապես չեմ մտածում։ Երկուսն էլ կլինի, բժիշկներն ամեն ինչ անում են։ Ես գնամ քո իրերի հետևից ու գնանք։ Մենք բոլորս էլ շատ լավ ենք հասկանում, ինչ առաջանակում այրվածքները։ Հնարավոր է, որ Լուսին չկարողանա քայլել, խոսել։ Իսկ արտաքին տեսքի մասին ընդհանրապես չեմ էլ ուզում պատկերացնել։ Հիմա նույնիսկ ուզում եմ, որ բժիշկները գան ու խափեն։ Լավ, չի ուզում։ Բժիշկին չի ուզում խափել։ Ինքը որ նայում է բժիշկին, հասկանում է, որ ոչ մի լավ բան սպասելու իմաց չկա։ Գոնե մենք կարողանանք ինչ-որ մի բանով օգնել Լուսին։ Ինչ անենք ասա։ Սա ամեն ինչ բժիշկների ձեռքերում է, մեզանից ոչինչ կախված չի։ Ես մտածում էի, որ ես վիճակից դուրս կգա ու դժվարություններ կլինեն, բայց մարդը մտածում է, որ միշտ կարող է ավելին անել, բայց հետո ընտրում է այն, ինչ որ ունի։ Հիմա միայն այն, որ ինքը կա, շնչում է, արդեն մեզ ուրախացնում է։ Կարևորը, որ ինքը կա, ու դա մեզ երջանկացնում է։ Թող ամեն ինչ անցնի, երևի գոնե այս անգամ կհասկանանք։ Որոշ ժամանակ կհիշենք այս ամեն ինչը։ Ու վերջ-վերջո ես ամենը անցողի կա, որովհետև մարդու ամենամեծ դաշնամին իր հիշողությունն է։ Մենք շատ կարճ հիշողություն ունենք։ Thank you.
Լավ, տենաս ինչ որ մեկի մտքով կանցնի, զանգեն Էմիլին էլ զգուշացնեն, ինչա կատարվում։ Ինչ կարիք կա, իրենց բոլորին թվում է Էմիլին չի անհանգստանում։ Ո՞նց ես։ Լավ եմ, տատ։ Ուզում եմ Լյուսիին տեսնեմ։ Չեմ կարծում, Մարի ջան, որ կթողնա Լյուսիի մոտ հիմա։ Տատ, արի հիվանդանոց գնանք, հա։ Մտածում եմ, գուցե մտնենք տուն, մի քիչ հանգստանա էր։ Չէ, տատ, առաջինը արի հիվանդանոց գնանք։ Լավ, լավ, գնանք հիվանդանոց։ Ուղղակի նույնիսկ եթե քեզ թողնեն Լյուսիի մոտ։ Գիտեմ, տատ, այն ինչ որ պիտի տեսնեմ, սարսափելի է։ Քեզ ահավոր տեսարանը սպասվելու բալես։ Տատ, ես ամեն ինչ հասկանում եմ։ Լավ։ Գնանք։ Դու գիտես, չէ՞, որ քեզ լացել չի կարելի։ Մամ, ուրախությունից եմ լացում։ Չէ, Մանե, հանգստացի, չի կարելի լացել։ Մամ, ախր Մարին դուրս է եկել, ո՞նց չլացեմ։ Ժպտա, ուրախացի, պարի տան մեջ, ինչ ուզում ես արա, բայց մի լացի։ Այդ ենց։ Ճիշտն ասած ուզում եմ տեսնեմ, բայց հիվանդանոց են գնում, չեմ կարող։ Եմ, կսպասես ուրեմն։ Մամ, քեզ շատ եմ խնդրում, մի բան արա տեսնեմ Լյուսիին։ Հասա։ Որ սպանեցիք։ Ավելի ճիշտ որ դատեցիք, ու հետո նոր սպանեցիք։ Չնայած ինչ եմ հոգնակի խոսում։ Քո պատճառով ինքը չկա։ Սկզբից մարդ սպանեց, դատեցիք, հետո աղբերը տեկավ ու իրան սպանեց։ Ես աղբորս գերեզմանի խոստացա, որ քեզ եմ սատկացնելու։ Դու հիմա իսկապես չես հասկանում պահի լրջությունը։ Ես ամեն ինչ շատ լավ եմ հասկանում։
Շուտով լուսին կխոսի։ Ու արդեն քո ասածները արժեք չեն ունենա։ Ես լուսից տեղյակ չեմ։ Դու հիմա հնարավորություն ունես ճիշտը ասելու։ Հետո արդեն քո ճիշտը ոչ մեկին պետ չի լինի։ Կարծում եմ դրա մասին փաստաբան դել ասած կլինի։ Ես այդ աղջկանից բացարձակ տեղեկություն չունեմ։ Հիմա ուշադիր լսի, քեզ ինչ եմ ասում։ Լուսին շուտով կխոսի։ Գոնե մի բառ կասի։ Ու կասի այն մարդու անունը, ով արև Անգելա իրան։ Եթե չապրի, գիտեմ դու հույսը դրել ես դրա վրա։ Մենք հիմա տարածքում ուսումնասիրություններ ենք անում ու բավական լուրջ հաջողություններ ունենք։ Շուտով կպարզենք այն մարդուն, ով որ լուսին տարել այդ տարածք։ Մտածում ես, պատասխանում ես, թե համարում եմ, որ հերքում ես մինչև վերջ։ Նորից եմ կրկնում, ես լուսից տեղեկություն չունեմ ու չեմ էլ ունեցել։ Մարի ջան, ես չեմ կարծում, որ հիմա լուսիի մոտ տեսակցություններ թույլ կտան։ Դա դուղակի չես պատկերացնում, այդ ամեն ինչ մեծ նշանակություն ունի իմ համար։ Ինձ թվում է հիմա լուսին դնելը լավ միտք չի։ Ինձ թվում է շատ կազդվես այդ տեսարանից։ Ճիշտ է, Մարի։ Քեզ հիմա այդ տեսակցությունը հեչ պետք չի։ Հատկապես հիմա։ Ինչի հատկապես հիմա։ Ինչ է եղել։ Աշոտն ասում էր, որ ինչ-որ լավ չես գնում քեզ մի քիչ, բայց լուրջ է։ Մարին ստրեսների պատճառով է հիվանդանոց ընկել։ Ու հիմա իրեն լրացուցիչ ստրեսներ բոլորովին պետք չի։ Ամեն դեպքում հիմա ինձ անհանգստացնող բաները քիչ չեն ու ես գոնե մի քիչ կհանգստանամ, եթե լուսին տեսնեմ հեռվից։ Անիմաստ է, եթե որոշել է անելու է։ Մհեր, ինչի մի հատ չեք զանգում։ Ես ամեն ինչից կտրված ես տանը մենակ նստած ձեր լուրին եմ սպասում։ Կներես։ Ձեզ իսկապես թվում է, որ ես ոչ մի զգացմունք չունեմ, չէ՞։ Մենակ հումոր եմ կարողանում անեմ։ Ու այն էլ մենակ սև։ Տես էլի անլուրջ ես վերաբերվում ասասներիս։ Էմիլի, գլուխս խառն էլ, Մարին հիվանդանոցում է, ես էլ նորից պետք է գնամ։ Եկել եմ ուղղակի Մարիի գործի հետ կապված փաստաթղթերը պետք է տանեմ։ Հա ու ես էլի մենակ մնամ սպասելով։ Արի հետս։ Ու կգամ։ Ինձ ժամանակ տուր, վերարկուս հագնեմ։ Լրիսից քուրիկ, ես ինչ վիճակում ես դու, դու իմա պիտի իմ հետ լինեիր,
թեկուզ կրվեր իմ հետ, թեկուզ ինձ ինչ-որ վատ բան անեիք, բայց ի պետ լինեիք, կներես քուրիկ։ Պատրաստ եմ մեր գնանք։ Էմիլի, մարի հետ մի քիչ զգուշ։ Ես այդքանը հասկանում եմ, մհեր։ Ու հատկապես երեխո մասին ոչ մի բան պարզ է։ Մհեր, ես երեխա չեմ։ Վենորը ես էի ձեզ այդ նույն բանը ասում։ Մի նեղացի, ուղղակի լարված եմ, մի բանը մի քանի անգամ կրկնում եմ։ Չեմ նեղանում, գնանք։ Լավ է, որ գալիս ես։ Լուրջ։ Ընդհանրապես լավ է, որ գաս։ Ամենադժվար պահին առանց հասկանալու, առանց ավելորդ բաներ անելու օգնում ես։ Մեր ես հասկանալով եմ օգնում։ Գնացիք։ Արս, ես ուզում եմ խանութ գնեմ։ Ասեն չես ուզում կբերեմ։ Չէ, ավելի լավը ես գնեմ։ Դե արի միասին գնանք։ Լավ, արի միասին գնանք։ Մար գիտեմ, հոգնած ես ուտում ես ուզում գնաս, բայց մի հատ մեծ խնդրանք ունեմ։ Ասա։ Դու մի բան կմտածես, որ իրար հետ խոսանք, ես գիտեմ։ Չգիտեմ, Վիլեն, այս ստեղծված իրավիճակում մարդ պետք այնքան սթափ լինի ու հանգիստ, որ կարողանա այս հարցերին ավելի նորմալ ու հանգիստ նայել։ Գիտեմ, հասկանում եմ ու փորձում եմ։ Հա, բոլորը շատ լարված վիճակում են, Վիլեն, ու դա իհարկե հասկանալի է, գոնե ես ու դու պիտի ավելի սառը դատենք, էմոցիաներին զոհ չգնանք։ Բայց մենք ինչ կարող ենք անել։ Դե կարծում եմ մենք պիտի ավելի ուշադիր լինենք ու չթողնենք, որ գոնե զգացմունքների տակ, պահի տակ ինչ-որ սխալ բաներ թույլ տան, որ ավելի կբարդացնի իրավիճակը, հասկանում ես։ Ինչ-որ բան ես ուզում ասես։ Իհարկե, կարծում եմ Արսենը դուրս կգա տանից, բայց ես քեզ ուզում եմ խնդրել, Վիլեն, որ ոչ մի պայմանով ամեն գնով այնպես անես, որ Մարին տանից դուրս չգա, ոչ մի կերպ, հասկանում ես։ Ես քեզ հետո կբացատրեմ ինչի։ Լավ։ Լավ։ Շնորհակալ։ Ես ինչի ես այսքան ուրախ, Կարեն, կարող է ինչ-որ բան ա եղել։ Անակնկալ ունես, տիկին սարսափել է։ Ինչ անակնկալ։ Այ, որ գնաս դուռը բացես, կտեսնես։
Գիտես, այն տպավորությունը, որ շուտով նոր տարի է ու դրան հետևում նվերներով ձմեռ պապն է կանգնած։ Չեմ, որ շուտով նոր տարի է, հաստատ։ Երկրորդն էլ ակնարկը հասկացա, գնա բացի, քանի չի գնացել անակնկալը։ Մարի, սենց սրտաճմ լի պատմություններ ու տեսարաններ չեմ սիրում։ Հայան հան։ Հա, ես եմ։ Լավ աղջիկներ, դե մենք ձեզ մենակ ենք թողնում, լրսում ենք։ Բա դու ինչի չգնացիր։ Դե Մարին տարան կարեն ես տուն, որ Մարին տեսնի, էլի։ Հետող տուն տանեին, հիմա հյուր գնալու ժամանակը չի։ Ինչ տարբերություն դյաց վիլան։ Սամ հիմա ասե ինչի հետ անհրար ախոսալ, անիմաստ ասկանում ես, ամենիշ թարսանկալում, չու հարցերա տալի, խնդրում եմ էլի հետներ եղի ու անընդհատ ինձ զանգի, որ իմանամ որտեղ են։ Ինչ-որ նոր բան ա եղել, հա։ Չէ, բայց հներն էլ են հերիք, հենց արա որ տուն գնան։ Դյաց վիլան, բայց դե գոնը… Սամ ջան, հավատա էլի, հիմա ոչինչ չեմ կարող ասել։ Մարդ չես պատկերացնի, ոնց ուրախացա, որ քեզ տեսա։ Այնքան վատ վիճակում եմ։ Լուսի մոտ էի գնացել հիվանդանոց ու տեսա իրան։ Ես երբեք նման բան չէի տեսել ման։ Ու ամենավատերն է, որ հենց Լուսին է այդ վիճակում։ Ես ինձ շատ մեղավոր եմ զգում։ Էլի նորից սկսվեց, Մարի։ Չեմ հասկանում, ում կյանքում ինչ լինի, դու պետք է քեզ մեղադրես։ Ես մի ամբողջ կյանք փորձում եմ քեզ համոզել, որ դու մեղավոր չես ամեն ինչում։ Ես ուղղակի չհասցրեցի փրկեմ Լուսին։ Ու իրան իմ պատճառով են առևանգել։ Հա, Մարի, իրականում շատ վատ բան ա եղել։ Ես ինքս էլ ինձ վատ եմ զգում։ Բայց չի կարելի միշտ բոլորի համար տառապել։ Դու ինքդ էլ խնդիրներ ունես, չէ՞։ Կարևորը, որ Լուսին ողջ է, իսկ մնացածը ինձ թվում է ժամանակի հետ իր տեղը կընկնի։ Ես էլ հույս ունեմ, որ ամեն ինչ ժամանակի հետ իր տեղը կընկնի։ Ման, բայց ես պիտի մի փոքր ժամանակով դուրս գամ։ Դե զանգի Արսենի, թող գա։ Ման, խնդիրը հենց այդ է, որ Արսենը չպիտի իմանա, որ ես դուրս եմ գալու։ Այսինքն… Մարի, դու միչև հիմա չհասկացար, որ քո բոլոր խնդիրները առաջանում են այն ժամանակ, երբ դու Արսենից թաքուն ինչ-որ քայլեր ես փորձում անել։ Հա, հասկանում եմ, բայց ես Ալիկի հետ պիտի հանդիպեմ։ Ու Արսենը անգամ Ալիկի անունը չի ուզում լսել։ Կներես, Մարի, բայց ես այս անգամ զանգելու եմ Կարենին։ Զանգելու եմ, որ Արսենին ասի գա։ Այս անգամ քո դեմ եմ դուրս գալու։ Ման, խնդրում եմ, լսի, շատ կարևոր է։ Խոսքը Լուսիին ա վերաբերվում։ Ման, ման ինչ եղավ։ Ոչ մի բան, Մարի, ամեն ինչ լավ ա։ Սպասում ենք, հատ է թող խոսեն։ Լավ, ուղղս չի աշխատում, չգիտեմ ինչ անեմ։ Ման, ինչ ա կատարվում, ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Չէ, ոչ մի խնդիր էլ չկա, ուղղակի մի քիչ գլուխս պտտվեց, Մար։ Կարող է դու հատուկ ես անում, որ չկարողանամ քեզ մենակ թողնել։ Ման, ուղղակի հասկացի,
Իմ համար շատ կարևոր է այդ հանդիպումը։ Դու չես պատկերացնում, թե դու մեր համար ինչքան կարևոր ես, Մարի։ Աղեր դու բանտից նոր ես դուրս եկել են էլ ստորագրությամբ։ Եթե թողնեի, որ գնայիր, էլի հերթական անգամ գլխիդ փորձանք էիր, չէ՞ բերելու։ Չեմ ան։ Այս անգամ ես շատ զգույշ պիտի լինեմ, որովհետև մենակ իմ համար չեմ պատասխանատու։ Ես հիմա էլ մենակ չեմ։ Այսինքն ես ճիշտ հասկացա։ Հա, դու ճիշտ հասկացար, ես հղի եմ։ Բայց ես քեզ խնդրում եմ ոչ մեկին ոչ մի բան չասես, հա։ Դու միակ մարդն ես, ով գիտի այդ մասին։ Իսկ դու գիտես, որ նորվա իմ վատանալն էլ պատահական չէր։ Ոնց։ Ման, դու հղի ես, հա։ Հա։ Չլավա։ Մարի, դու չես էլ պատկերացնում, թե այս լուրը բոլորի համար ինչ արժեք ունի։ Իսկ դու ուզում ես թաքուն պահես։ Հա, որովհետև հիմա իմ հղիությունը վտանգի տակ ա, ես չեմ ուզում, որ ուղղակի երջանիկ պատրանք լինի մարդկանց համար, իսկ հետո ցավացնեմ իրենց։ Մարի, հասկացի, որ այդ երեխան ինչքան քոնն է, այնքան էլ Արսենինն է։ Ու հիմա յուրաքանչյուր խնդիր, որ առնչվում է երեխայի հետ, վերաբերում է և քեզ, և Արսենին։ Դու չպիտի ոչ մի բան Արսենից թաքցնես, որովհետև այդ արդար չի լինի։ Այդ նշանակում է, որ դու Արսենին չես վստահում։ Ման, ինչ ես խոսում։ Ես ես կյանքում ամենաշատ Արսենին եմ վստահում։ Ուղղակի ես տեսել եմ առաջին երեխայից հետո ինչ վիճակում ինքը եղել, ոնց է իր սիրտը ցավացել։ Ես չեմ ուզում, որ ինքը երկրորդ անգամ այդ վիճակում հայտնվի։ Իսկ դու գիտես, որ երեխայի հետ կապված յուրաքանչյուր խնդիր ծնողները պիտի միասին լուծեն։ Համար ինչի ես միշտ վատ կողմով տրամադրվում։ Փորձի մի քիչ լավատես լինել, Մարի։ Ես կարծում եմ, որ դու ամեն դեպքում պիտի Արսենին տերյակ պահես, որովհետև ինքը իրավունք ունի իմանալու։ Հա, ես էլ եմ շատ ուզում տերյակ պահեմ, ուղղակի մտածում եմ հետո… Ոչ մի հետո։ Այսինքն հետոն ժամանակը ցույց կտա։ Դու ուղղակի պիտի հավատաս ու հույսդ Աստծո վրա դնես։ Բայց ինչ վերաբերում է Արսենին, Մարի, ես վստահ եմ, որ դու պիտի անպայման իրան այս լուրի մասին տեղյակ պահես, որովհետև եթե հետո ուրիշից իմանա, այդ շատ վատ կլինի, կնեղանա։ Լավ, ես ոչ մի տեղ չեմ գնա, բայց ինձ քո հեռախոսը պետք է։ Աման է։ Ալիք ես եմ։ Ես գիտեի, որ զանգելու ես։ Հանդիպենք շատ կարևոր է։